Ես չեմ թաքցնում, ինչի եմ եկել։ Եկել եմ ինձ կյանքի հետևից, որը գողացել ես դու ինձնից, որից բաժինը հասել նանեին։ Ու ես չեմ թողնի ոչ մի պարագայում, որ ոչ ոք իմ առջև կանգնի։ Ու եթե խղճիդ լեզու չես գտնում, գնա, ես խորհուրդներ տալ չեմ սիրում։ Խնդրում եմ, օգնի ինձ, աղաչում եմ, մի բան արա, խնդրում եմ։ Ինչ է եղել, ան։ Վահեից փակի տակ եմ պահում։ Ոնց։ Անի։ Զանգում եմ Անի, ինչի պատասխանում, անհանգիստ եմ։ Մաշուցին չկա, վիրահատությունը ոնց է անցել։ Ստեղ չի Անին։ Ոնց Անին, տեղ չի։ Բանալին մոտը տա։ Ուղարկի է հասցեն։ Նորից եմ հարցնում, Բանալին մոտը տա։ Հա։ Ուղարկում եմ։ Քիչ մնաց Անին։